Մտավախություն ունեք, որ այստեղ վտանգ կա, այն տեքստերը, որ դուք կարդացել եք եւ որոնց ես էլ եմ ծանոթ, դրանք էսե համարել ինչ է նշանակում։ Օրինակ, մասնավորապես այն երեխաների համար, որոնք վաղը գուցե կարողանային իսկապես տեքստի հետ փորձեին աշխատել եւ տարբերել ժանրերը։ Անին ճիշտ նշեց, որ կաղապարը սովորեցնելը եւ որպես հմտություն փոխանցելը դժվար չի։ Հենց ավարտը սկսելով այդ կաղապարային այսպիսով կամ այսքանից եզրակացնում, դա հենց խոսում է նրա մասին, որ զարգացրել են այդ հմտությունը։ Խոսքը նրա մասին է, որ իսկապես էսեն գրվի ինքնուրույն մտածողական գործընթացի արդյունքում։ Իսկ դրան հասնելու համար դա շատ բարդ աշխատանք է, ես կասեի, կրթամշակութային լուրջ փոփոխության արդյունք պիտի լինի, որ մեր երեխաները սկսեն մտածել։